բավականին տխուր ցուցանիշ ներկայացրիք, առաջինը այն մահվան մասին բուժեցիք, որ 20 տարեկան երեխա է, աղջիկ է մահացել եւ ասացիք, որ 18 տարեկան է այս պահին գտնվում ծայրահեղ վիճակում, ինչպես նաեւ թվերը ներկայացրիք բավականին վատ ցուցանիշ։ Դուք նախորդ դրանից առաջ մեկ այլ նիստի ասել եք, որ եթե 10% արդեն բարձրանա թիվը, դրականին դա նշանակում է, որ կգնա կառավարությունը ավելի լուրջ սահմանափակումների։ Ինչ է պլանավորում այս բանի կառավարությունը։ Այո, իմ հնչեցված թվերը մտահոգիչ են եւ դրանք մտահոգիչ են վերջին 2-3 շաբաթների ընթացքում, ինչի մասին ես բարբերաբար բարձրաձայնում եմ եւ մեր կիրառվելիք միջոցառումներն ու սահմանափակումների խստացումն էլ հենց բխում էին այս իրավիճակով։ Մենք նկատում ենք հիվանդացության երիտասարդացում, նկատում ենք ծանր դեպքերի ավելացում եւ հիվանդությունը շատ ավելի արագ է ծանրանում քաղաքացիների մոտ, ինչը նշանակում է մեր վերակենդանացման բաժանմունքները շատ ավելի զբաղված են, ավելի երկար են քաղաքացիները զբաղեցնում մեկ մահճակալ, ուստի այս բոլոր հանգամանքները բարձրաձայնելու նպատակս հետևյալն է, քաղաքացիներին պատկերը ճիշտ ներկայացնել է։ Գիտեք, երբ որ խոսում ենք թվերով, երբեմն թվերը չեն արտահայտում դրանց հետևում կանգնած մարդկային ճակատագրերը։ Ուստի զգոնությունը, ուստի պատասխանատվության զգացումը, որ սա այս լուրջ մարտահրավերին մեր բոլորի հանրային լուման է պետք ներդնել, բոլորիս կողմից որոշակի փոքր քայլ է պետք կատարել, որպեսզի մեր ընդհանուր բնակչությունը ավելի պաշտպանված լինի։ Վերահսկողությունը սուր չի, ավելի խիստ չի դրված։ Ինչու ենք մենք միայն հմեկի ռեպորտաժներում տեսնում դրա մասին, բայց մենք իրականության մեջ գերբեռնված ավտոբուսներ, որոնք 30 րոպեն մեկ են մոտենում, իսկ մետրոյում սարսափելի գերբեռնված, այստեղ իրական պայքարում պետությունը, որպեսզի ամեն անձի համար 720,000 դրամ պետպատվերի գումար չծախսի, այն էլ այսքան ծանր տնտեսական վիճակում։ Իհարկե, ֆինանսական միջոցները, որ ծախսվում են, շատ ուրեմն կարևոր է դրանց նկատմամբ խնայողությունը, բայց մեր մտահոգությունը հենց առաջին հերթին մարդկանց կյանքն ու առողջությունն է։ Մեր երիտասարդների, մեր տարեցների, մեր երեխաների ապահովությունն է։ Ես իհարկե այդ հարցը պետք է ուղղել այն գերատեսչություններին, որոնք դրա համար պատասխանատու են, առողջապահության նախարարությունը իր գործառույթների շրջանակում փորձում ենք անել ամենը եւ իրավապահներն էլ եւ տեսչական մարմիններն էլ հնարավորինս վերջին շրջանում ակտիվացրել են իրենց ստուգումները։ Իհարկե ունենք դեռ նույն ձեր նշած տրանսպորտը, որտեղ լավ չի հետևում այս կանոնները, մետրոն, որոշ նաև ուրեմն սուպերմարկետներ, աշխատանքային վայրեր, այո, առհասարակ չեմ կարող ասել, որովհետև մենք իսկապես տեսնում ենք տարբերություն։ Տեղեկացնում ենք, առհասարակ չենք պահպանում ընդհանրապես այդ սահմանափակումները։ Ես մետրոյով եմ կառավարություն եկել եւ Բայց ես ձեր ասածը չժխտեցի, ես ինքս ասում եմ, այո, մետրոյում, տրանսպորտում, ես ինքս շատ լավ տեսնում եմ, փողոցում քայլելուց շատ լավ դա հասկանում եմ եւ նշում եմ, այո, մենք տեղ ունենք բարելու լավելու մեր վերահսկողական մասը։ Այն որ երիտասարդացել է դեպքեր նաև մահվան հարցուփակ 20 տարեկան անձ է մահանում 10 տարեկան այո ինչով է պայմանավորված շտամերում է դա պայմանավորված թե Այո, դա շտամի ուրեմն հետ է պայմանավորված, այլս դելտա շտամը աչքի է ընկնում ոչ միայն տարածման ուժգնությամբ, այլ նաև հիվանդացության ծանր ընթացքով եւ այն քաղաքացիները, որոնք որ նախկինում չեն ունեցել որևէ քրոնիկ հիվանդություններ, այլ իրավիճակում չեն եղել, նախորդ շտամերի պարագայում շատ ավելի ռիսկերից զերծ էին, ինչը հիմա չենք կարող պնդել։ Լսում եմ ձեզ։
Ուրեմն իհարկե մենք վիճակագրությունը վարում ենք եւ մենք COVID-ի վարման ողջ տվյալները թվային ձևով ամրագրվում է եւ հիվանդների, եւ թեստավորվածների, եւ պատվաստվածների, այսինքն մենք ունենք ամբողջական ինֆորմացիա եւ ես ուրեմն առաջիկայում մենք կհրապարակենք նաեւ ճիշտ եք ասում միջին ցուցանիշները, որ շատ ավելի պարզ եւ թափանցիկ լինի։ Հանգարում ընթացքում զգոնության համար նաև պարբերաբար չտալ։ Դուք տախկին Տեղեկատվությունը տալիս ենք, այո, գիտեք, երբ որ թվերը ցածր էին, մի պահ այդպես անընդհատությունը ավելի չենք պահպանել, ես կարծում եմ, որ ճիշտ դիտարկում է, կփորձենք ավելի մանրամասն տվյալներ շաբաթական կտրվածքով տրամադրել քաղաքացիներին, ինչ վերաբերում է թթվածնի սարքերի հետ կապված, այս պահին մեր բոլոր COVID կենտրոնները ապահովված են եւ թթվածնային կայաններով եւ իհարկե մնացած անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, բայց մենք չենք կարող այսպես պրոյեկցել, թե հետագայում ինչ կկատարվի, հնդածս անընդհատ մոնիտորինգը վարում ենք եւ անհրաժեշտ բոլոր սարքերը ձեռք բերելու աշխատանքներ արվում են։ Այո։ Գիտեք, ձեզ հետ համաձայն չեմ, եթե մեր ընդհանուր արշավների ամբողջ ընթացքը նայեք մարտ ամսից, դա շատ մեծ դեր է խաղացել։ Այո, մարդիկ ավելի տեղեկացված են, ավելի հարցերի որոշակի պատասխաններ ունեն եւ դիտարկում են, անմիջական իրենց փորձառությունն են դիտարկում։ Տեսնում են աշխատակիցը, հարևանը, բարեկամը պատվաստվեցին, ոչինչ չպատահեց, ինչը եւ կանխատեսելի էր եւ վստահությունը քանի գնում մեծանում է։ Սա շատ կարևոր է, եթե մի քանի ամիս առաջ մենք իսկապես շատ փոքր թիվ ունեինք պատրաստական քաղաքացիների, այսօր ասում եմ դա 40%-ից ավելի բարձր է։ Չգիտեմ, տեղյակ թե ոչ, հիմա էլ հանրության շրջանում մտահոգություններ կան եւ տարածվում են լուրեր, որ պատվաստվելուց 5 տարի անց մարդիկ մահանում են։ Ես խնդրում եմ էլի մի տարածեք։ Գիտեք, այդ հարցը տալով արդեն իսկ չէ, լսեք, նման հարցը տալով արդեն իսկ նորից հանրայնացվում է այդ անհիմն, ոչինչի վրա չհիմնված, ինչ որ մեկի, չգիտեմ, գրառումը, թեզը, եթե կան որոշակի, չգիտեմ, գիտական հարցեր, գիտեք, որոշակի գիտական ինչ որ բաների վրա հիմնված հարցեր, խնդրեմ, քննարկենք, տրամադրենք, մենք ամբողջ օրս դրանով ենք զբաղված։ Նոր պատվաստանյութեր լինելու է։ Պայմանները պահանջում, որը Հայաստանը չունի, այսինքն հնարավոր է, որ շարքային քաղաքացուն դրանք հասանելի չլինեն նույնիսկ ներկայելու դեպքում։ Ասեմ, որ նախորդ տարի մենք նման սառնարանային կարողություններ չունեինք, բայց վերջին ամիսների ընթացքում համալրել ենք եւ այս պահին մենք լրիվ պատրաստ ենք ուրեմն այս սառցային շղթա պահանջող, ավելի բարձր ռեժիմ պահանջող պատվաստանյութերի եւ ընդունման եւ բաշխման, այսինքն այս առումով որևէ խնդիր չունենք, պատվաստանյութեր լինելու են, այո, բայց կոնկրետ ժամանակ դեռ չեմ կարող նշել, երբ կարող են լինել։ Չեմ կարող այս պահին նշել։ Հիվանդության հետ կապված բոլոր առումներով վիճակագրություն դառնում է հայաստանյան իրավիճակի համար ուսումնասիրություններ կատարում, նույնպես պատվաստումների հետ պատվաստումային խնդիրների հետ կապված վիճակագրություն հստակ տարվում է եւ մենք կարող ենք դրաներին ծառայել։ Եթե կարելի է ես մի լրացում անեմ, տեղեկություն կա, որ Իզմիրյան բժշկական կենտրոնում կորոնավարակ տարած, ծանր տարած կանայք հատկապես 8-9 ամիս հետո նորից ընդունում են հիվանդանց եւ հատկապես Իզմիրյանը անընդհատ ունենում է այդ պացիենտները, որոնք ունենում են երիկամային լուրջ խնդիրներ։ Տեսեք, Իզմիրլյան ավարտվող դեպքեր են դրանք։ Նախ Իզմիրլյան կենտրոնը COVID չի պացիենտների չի ընդունում, ինչ վերաբերում է, այո, ճիշտ եք նշում, որ COVID-ը անգամ առողջացման պարագայում շատ քաղաքացիների մոտ թողում է լուրջ հետևանքներ առողջության վրա, թե նյարդային համակարգի, թե սրտանոթային հիվանդություններ ունեցողների մոտ է սրվում իրավիճակը, ուստի այս խնդիրը կա եւ մենք նկատում ենք նաեւ ընդհանուր առմամբ հիվանդացության աճ։ Ոչ միայն Հայաստանում, այլ ընդհանուր աշխարհում այս տենդենսը նկատվում է COVID-ից հետո մարդկանց մոտ շատ ավելի առողջական խնդիրների առաջացումով։
Այո, վարում ենք, նորից կրկնեմ, որ տվյալները թվային ձևով վարվում են եւ մենք ուրեմն բոլոր դեպքերը պատվաստումից հետո 14 օրվա ընթացքում դրանք հանձնաժողովների կողմից ամեն մարզ եւ Երևան քաղաքում կան հատուկ ստեղծված առողջապահական հանձնաժողովներ, որոնք մանրակրկիտ ուրեմն դիտարկում են արդյոք ունեցավ մարդը ջերմություն եւ եթե որոշակի այլ խնդիրներ դրանք վերլուծվում են եւ ամփոփվում են։ Այս պահի դրությամբ մենք հետ պատվաստումային մոտ 290,000-ից ավել պատվաստում ենք իրականացրել, որևէ լուրջ հետ պատվաստումային բարդություն չենք արձանագրել։ Եվ վերջին հարցը, ամեն դեպքում կառավարությանը ի՞նչն է խանգարում կամ չկան տնտեսական հաշվարկներ, որ այս պահի գնան ավելի լուրջ սահմանափակումների եւ ոչ թե դրանք գնան խիստ ֆորմալ, այլ կատեգորիկ կերպով գնալ սահմանափակում։ Մեր կառավարության քաղաքականությունը միշտ եղել է հավասարակշռված, միշտ մի նժարին իհարկե կարևորելով առողջությունը, կյանքը, բայց մյուս կողմից դիտարկել միայն այն միջոցառումները, որոնք անհարկի սահմանափակումներ չեն լինի, եւ մեր տնտեսությունը եւ ընդհանուր կյանքը չեն այսպես անհարկի սահմանափակի։ Բայց չէ՞ որ երիտասարդների կյանքերն արդեն Եվ դրա համար էլ մենք մտցնել ենք հոկտեմբերի 1-ից, որ այո, պետք է քաղաքացիները պարտադիր ներկայացնեն ՊՇՌ թեստի բացասական պատասխան, եթե իհարկե պատվաստված չեն։ Հենց այդ մտավախությունները, հենց այդ հարցի սրությունն ու կարևորությունը մեզ ստիպել է գնալ նման քայլերի։ հնարավոր է ժամկետ ավելի մոտեցնեք այդ խստացումների։ Գիտեք, ժամկետի մոտեցումը նաև կախված է նրանից, որ բավական մեծ թվով քաղաքացիներ պետք է հասցնեն պատվաստվեն, եւ մենք նկատում ենք, այո, եւ ուսուցիչներ եւ այլ տնտեսվարողներ, կազմակերպություններ արագ կերպով հիմա գնում են պատվաստման գործընթացով։ Մարզերում պատվաստումային գործընթացը ինչ վիճակում է, որ մարզում են ավելի շատ մարդիկ գնում պատվաստելու, որ մարզում ավելի Այո, գիտեք, մենք իհարկե դիտարկում ենք եւ շաբաթական կամ երկու շաբաթը մեկ ունենում ենք նաեւ մարզերի հետ հանդիպումներ, քննարկում ենք շաբաթվա ընթացքում եղած խնդիրները, առաջիկա մեր թիրախները ինչպես պետք է հասնենք եւ օրինակ պետք է նշեմ Շիրակը, Գեղարքունիքը բավական լավ ցուցանիշներ ունեն պատվաստումների, ինչը շատ ուրախալի է։ Ունենք մի քանի մարզեր, որոնք ավելի խնդրահարույց են, ավելի դանդաղ է process-ը գնում, բայց պետք է ժամանակի ընթացքում նրանք տեմպը եւս վերագտնեն։ Որոնք են պատճառները։ Գիտեք, ինքան շատ հանգամանքներ կան նպաստելու եւ կատարվող աշխատանքն է, մարզի բուժաշխատողների այսպես համախմբվածությունը, տարվող արշավները, պատասխանատու անձանց այսպես նվիրվածությունը, այսքանը։